Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի անունը փառավորվի, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մեզ ավակել այս խառնաշփոթ օրերի մեջ մենք կրկին ու կրկին Տիրոջ խորանը չենք մոռանում, գալիս ենք Տիրոջ խորան խնդրելու, որ Տերը մեզի տա ուշ, կարողություն, հավատ, զորություն, որ դիմանանք գալիք փորձություններին։ Իրականից Տեր ասում է, երբես նշանները կտեսնեք կատարված, ավելի սերտ կապվեք Հիսուսին, ամեն, ավելի մոտիկացեք, որ տեսնում ես գրվածները կատարվելով գնում ա, պատերազմներ, սովեր, մաղտարաժամեր, չէ, որը գրված ա Մատթեոս 24-ում։ Այսօրա թեման Տերը դրել ա սրտիս, որ խոսեմ ես գալիք գործերի ու գալիք մեզի ու մնացողներին պատահելիք բաների մասին, ինչը որ գրված ա Մատթեոս 24-ում և շատ տեղերում, ամեն։ Եվ վերնագիրն ա, սիրելի Աստծո ժողովուրդ, պատերազմները և գալիք սովերը ազդարարում են Հիսուսի գալուստը, երբ սկսում ավելի մեծ գլոբալ պատերազմներ առաջանալ, հիմացեք, որ ու բոլորը խոսում են սովի մասին, տարբեր դարաշրջանում եղել ա, տեսեք ծննդոցի վերջում սով, և Հովսեփը ծորեն կուտակեց, թագավորացի վերջում սով, Երուսաղեմը հացի կարոտ էր դարը, ամեն։ Ուրեմն Աստծո ժողովուրդ, այս երկու վերջերը խորհրդանշում են հենց ինձ հոգուց հայտնություն եկավ, ասավ քո մասին մարգարեություն կա ծննդոց գրքում, ասի ինչ, ասավ դու վերջին օրերի Հովսեփն ես, հոգևոր սովը պիտի պատի համայն աշխարը, դու պիտի գանձարաններում կուտակես հոգևոր կերակուրները, որ ովքեր վերջին օրերում, իրոք վերջին օրերն են ապրում, վերջին կարամ ասեմ ամիսներն ու օրերը, ամիսները, հասկանում եք, որ կա մի տարի էլ չտևի մեր գնալը, անգամ 6 ամիս, Աստված գիտի, ոչ ոք այդ օրը չի կարա 100% ասի այսօրնա, բայց ասում է դու խավարինը չեք, որ նշանները ես չկարա քննեք, ամեն, երկինքի ասում է զորությունները, նշանները քննել գիտեք, ասովորդ հետ, որ պիտի գարու Մեսիան այդ գործերը կատարեր, հետի չեք կարում քննեք, գրված էր գրքում, հիմա նույնը գրված ա գրքում, երբ կտեսնեք այս նշանները կատարված, հատկապես Մատթեոս 24-ը, առաջին Թեսաղոնիկեցիս 4-ի 13-17-ը Հիսուսի գալուստի համար և երկրորդ Թեսաղոնիկեցիս 2-ի 1-ից 11-ը, գլոբալ խոսում են այս օրերում, մեր օրերում կատարված, համարյա բոլորը կատարվել են արդեն բաների մասին։ Ուրեմն վերնագիրն է, պատերազմները և գալիք սովերը ազդարարում են Հիսուսի գալուստը, ուզում եմ ասեմ, ասեմ, թող ձեր սրտները չխռովի ու չվշտանակ, վայ որ սով լինի, ոնց կապրենք, սովի օրերում պիտի կշտանա Տերն ասելա, բացարձակ աշխարը ման եկաչ տեսա արդարը երեսե ձգված և անոր զավակները հաց մուրացող, ամեն օր կվողորմի ու փող կուտա և անոր սերունդը օրտնվածա, հիշեք Հովսեփի ժամանակել ա սովել է և մարդիկ նախորոք կուտակել են ծորենը, բա որ չկուտակեին ինչ էր լինելու, առաքյալների ժամանակել երբ Ագաբոս մարգարեն եկավ ասավ, ասավ ովքեր իրաց ձեռքերի մեջ ինչ ունեն իրաց կարողության չափով, հավաքեք և Երուսաղեմի սուրբերի համար, պաշար դիզենք ամեն, եկեղեցու ղեկավարների ամեն և աղքատ սուրբերի, արեցին, մենք ես ենի չէ որ հոգենք տանում ուրիշ օրերի համար, հոգին հայտնում ա, բոլորը հայտարարում են, շատերն ասում են հեքիաթա, բայց հոգին ասում ա լինելույ ա, ամեն, ու կտեսնեք լինելույ ա ու խիստ ա լինելու, կարող ա մոտ օրերում չլինի, ընդամենը մինչև տարեվերջ կտեսնեք էդի, համ թանգացումները, համ էլ սովի ծլերը, եթե գերանները չասնեն մեզի, որտև տեսեք Ռուսաստանի ղեկավարը սեկտեմբերի արգելանքը փոխեց դեկտեմբեր, հենա եղբայրն ասում ա, որ Իսրայելում հայտարարում են, որ Հովսեփի օրերն ա գալում, պետք է ծորեն կուտակվի, ամեն, այս ելը պետական օրին են ասում, բայց մարդիկ ասում են պանիկա ա, պանիկա չի, Տիրոջ օքին ասում, նեղություններ ա գալու, և ես հավատում եմ, որ մենք նեղությունից առաջ գնալու ենք, բայց այդ կուտակած ամեն ինչը թոմնա մնացողների համար, ամեն, մեր հարազատների, բարեկամների, մենք ըտով չենք աղքատանա, որ մի բան առանցեցինք տանկունջը, պարզա, բայց որ մոտիկանում ա գլոբալ պիտի սով սարքեն, ինչի համար, աշխարհում պիտի գլոբալ պատերազմական վիճակ սարքեն, որպիսի փոքր փոքրիկ պետությունները վազնեն մտնեն հզորների լուծի տակ, ուշադիր, ես հիմա մասոնների քաղաքական խաղա, պատերազմով փոքրիկ պետությունները դողում են
Էլ չեն ասում մենք անկախ մնանք, գնում են մաստատված աշխարը միավորվելու, ամեն։ Հելնելու է խոսքի երեք հատ միություն, խոսքի եվրասիական միություն, եվրոպական միություն եւ ամերիկյան միություն, ամեն։ Այս երեք հզորների բոլորը հավաք, չեք տեսնում, որ երեք հզոր բաներ կա՝ Ամերիկա, Եվրոպա եւ Ռուսաստան։ Եվ այս երեքներին դնողը մի սատանի ճուտա, սատանի ծառաներն են։ Այսօրա ղեկավարները մասոնների ձեռքին, իսկական ղեկավարների ձեռքին, որոնք չեն երևում, շախմատի տախտակի վրա եղած պեշկեքի պես են, ամեն, որ մի ղեկավարը կնեղանա, թո նեղանա։ Իրանց ինչ հրամայում է սատանան հետ են անում, ամեն, հետ որ ցույց են տալիս իրար հակառակ են, էդի բայց պետք է ցույց տան, որ վերջում էլ ները գա միավորի, ասեն, ահա մեր խաղաղարար փրկիչը, ահա մեզի հաց բաժանող փրկիչը, ահա մեզի սուտ փող տվող փրկիչը։ Ինչ ես ուզում ով մարդ, փողդ գրպանդ լիքը, երկիրը խաղաղ, փորդ կուշտ, ամեն, փորդ թող կուշտ լինի, գլուխը դինջ լինի, փողդ գրպանդ լինի, երկիրդ էլ խաղաղ լինի, վայթեմ կրոնի 90% էլ ասի ամեն, աշխարը կասա ամեն, եկուր մեր փրկիչ, այո, այդ սուտ Քրիստոսի գալն ազդարարում էս նշանները, դրա համար գլոբալ պատերազմներ պետք է հորինեն, տեսեք, մի անգամից երկիրը մտավ պատերազմական գոտի, գլոբալ սով, գլոբալ ֆինանսական կրիզիս, հլը տեսեք սաղ բիզնեսները սկան Եվրոպայի, Ռուսաստանի, Ամերիկայի, ամեն, որտեղ երբ ժողովրդի ձեռքը գումար կա ու փորները կուշտա եւ ապահով, ապստամբում են, դրա համար մասոններն ասում են, «Ընենց օրը գցենք, որ մոռնան իրենց հաց ուտել, ամեն, որ մի կտոր հաց շպրտենք, վազելով ետևներիցս գան»։ Հասկացաք այս պատերազմի եւ կրիզիսի նպատակը, որովհետեւ նրանք տեսան, որ կովիդի ժամանակ ապստամբեցին եւ չենթարկվան իրաց դիվային ծրագրերին, ամեն, ասին չէ, այս ծրագրով չկարցանք մարդկանց հպարտությունը, մարդկանց կոտրենք, վախացնենք, ուրեմն բերեք, ուն է զրկենք, հասկացաք, այս ծրագիրը ուն է զրկելու համարա, պատերազմը, որին վերջ բիզնեսները սկավ, փակվավ գործարաններն, ամեն, ծրագրերը, պայմանագիրը խսվավ, ամեն, եւ ինչ եղավ, կուլակաթափելան գործանի տերերը, միլիարդների ձրկվան միլիարդատերերը, ճիշտ է, չէ՞ որ բոլոր ապստամբությունը մի միլիարդ հատեր հովանավորում է, վերջ ունե զրկեք, փակեք, հետ ձեր մտածելով իմի Ռուսաստանի բանկերը, Ամերիկայի բանկերի կորչուն է, հեքիաթա, բոլոր բանկերը ճիզվիդ մասոնների սեփականությունն, ամեն, իրանց են ենթակա, մասոն չլինեն չեն կարա բանկեր բացի, ամեն, մասոն չլինեն այդքան միլիարդների հետ խաղեր չեն կարա անի, 100% համոզվեք, հիվանդանոցները, դեղագործական գործարանները, բոլորը, բանկերը, բոլորը գտնվում են տատալ մասոնների ղեկավարման տակ, ամեն, դրա համար սա ֆեյք խաղեր է, բայց հիմա չեմ ուզում մենք թեմայի չեղվենք, ես ուզում եմ կարդամ ու ապացուցեմ, որ բոլորը գրքում գրված է, այսօր կատարվում է, որ մեր Տերը ինչ որ ասում է, ինչպես գրված էր գրքերում, այնպես կատարվեցավ, որ հասկնակ չի կար աստե գրվածին հակառակ բան լինի, պիտի պտտվեն, պտտվեն, պտտվեն ու հետի անեն, նույնը չիպավորման գործընթացը, շուտով կտեսնեք 23-ի մեջ, 22-ում են արդեն որոշ է աշրանը սկսվի, ամեն, 23-ը լոգ կտեսնեք, որ չիպավորների առավելությունը, ու մինչև որ 24-25 ավարտեն, բայց մենք Աստված չանի տեսնեք, էլի մենք ստեպտի չլինենք, դրա համար ես վստահ ասում եմ, հափշտակությունը 22-ի վերջերը կարողա չհասնի, էլի եմ ասում, ոչ ոք չի կարա տոշտի ժամկետ ասի, բայց որքան նշանները մոտիկանումը, մեր կանխատեսումները ավելի է հաստատվում, ավելի կոնկրետ կարում ենք հլը ամիսներով ասել, ամեն, կանխազգալ, բայց օրն ու ժամը ոչ ոք չգիտի, բայց նաև Տերն ասում է, դուք խավարինը չեք, որ այդ նշանները չքննեք ու չհասկանաք, եղավ, մենակ չիպավորումը, որ արդեն 25-26 թվերում պիտի արվի ու բոլորը չիպ ունենան, դրանից հետո մինուս արա 3.5 տարի, 3 տարի լավ զապասով, 23 թիվ,
22 թիվը ճակատագրական տարի է լինելու, ու 23-ից կտեսնեք, ու սովը սկսվելու է 23-ից։ Թե հոգևոր սովը, հիշեք, հնարավոր է սենց առաջ թողեն քարոզները լսեն։ Տեսա, գավաթիկ Facebook, Instagram վերաստեն երկրից, Ռուսաստանից։ Եթե տարիներ առաջ ես էի ասեի, չէ՞, կսիրեսի խենթա, խելագարա, քանի գնում զարգանում ա, իրանցնա ինտերնետը, իրանցնա արբայնագներնա, իրանցնա յութուբը, ֆեյսբուքը, բոլորն իրանցնա։ Հիմա սնվեք, առատության տարիներա, ձայնագրեք դիսկերով պահեք քարոզները, անում ես, չէ Արմանետի, կկա ժամանակներն ինտերնետից կջնջենք, ոնե մենք դիսկերով կբաժանենք, ամեն։ Սա մարգարեական խոսք է, պտի սով սարքեն, եւ հոգեվոր սով, եւ մարմնավոր սով, անբարո քարոզիչներին արտոնություն կտան, սուրբ քարոզիչներին կկալանավորեն, քարոզներն էլ կջնջեն։ Հիշեք, մեզ նեղության մեջ մնացողներ, բայց արեք մենք դառնանք տիրոջը, որ չտեսնենք այս գալիքները։ Հիմա ես կարդամ քարոզի բնաբանը հաստատող համարները։ Այո, մենք պետք է ներկա ժամանակին համեմատ քարոզներ տանք, որ ժողովուրդն հասկանան, որ Աստված մեր կարողությունից վեր փորձություն չի տա մեզ, ամեն, չկա տես բան։ Covid-ն եկավ դողումին, ասում եմ՝ մի դողացեք։ QR կոդն եկավ դողումին, ասում եմ՝ մի դողացեք։ Աստված փակ դռներա բացելու, ամեն։ Բացես թե չբացես, որովհետև մեր Աստվածն ավելի հզոր է, քան թե գալիք փորձությունը, ուզում ա թո պոզավորը գա փորձության մեր դեմը։ Տերը կխորտակի իրեն, ամեն, որտեղ մեր միջի Աստվածը, մեր պաշտած Հիսուս Քրիստոսը բոլորից հզոր է, ասում է, քաջասիրտ եղեք, ես աշխարհին աղթել եմ, դուք էլ ինձնով եք աղթելու, աշխարհի մեջ շատ նեղություններ պիտի ունենաք, չի ասում շատ ցավեր, նեղություն, ու ինձանով աղթա արելու եք, ու ինձ ալելույա փառաբանություն եք տալու։ Իշքան երկիրը կրիզիսի տակամտե, մեր եկեղեցին օր տվերա, թո բոլորը վկայեք, իշքան երկիրը նեղության մեջ էլ է, ես նեղությունից դուս եմ եկել, որ տեսնեք, ասում է, իմ ամենակարող զորությունը, որ դու նեղությունների մեջ ինչի կանչեք, ես քեզ ազատեմ ու դու ինձի փարտոս, ամեն, այ դրա համար արդարին նեղություն կլինի, արդարի նեղությունները 34 սաղմոսում ասում է, շատ պիտի լան, բայց նա որևէ նեղության մեջ չի ընկղմվի, ամեն, շուտով կազատվի, ինչի համար, որ 50-րդ սաղմոսի գրվածը կատարվի, նեղության մեջ ինձի կանչե, ես քեզ կազատեմ ու դու ինձի փառք կուտաս։ Դե հիմա տեսեք, որ այսօր ինչ գրված էր մեր նախաշեմին, որ մենք պետք է տեսնենք հափշտակությունից առաջ կատարվածը։ Մատթեոս 24:3-28։ Ուրեմն մինչև 15-ը խոսում եմ մեր տեսնելու նեղությունները, ես հետո կպատմեմ, թե ինչա լինելու մեզ նեղության մեջ։ Ու Հիսուսով համոզվեք, որ սուրբ եկեղեցին էտի չի տեսնելու, ամեն։ Դրա համար էլ առաջի Թեսաղոնիկեցի մեջ գրած է հափշտակությունը, նոր երկրորդի երկրորդ գլխում, երկրորդ Թեսաղոնիկեցիներում գրված է ների գալուստը։ Հասկանում եք, որ չի կարա այս հերթականությունները խախտի։ Մարդիկ, դուք ասում եք, հլտ ինչ օրինակաբերում, զուգադիպություն է։ Այո, անուղեղ, դու չես գրողը, որ դա զուգադիպություն լիներ, դա սուրբ գրային հերթականությունն է, որ սուրբ հոգին է տվե, որ սուրբ հոգով լեցվածներն են հասկանում, ինչպես ծննդոց ելից, դդո ելից ծննդոց լներ, ծնվար պիտի զատվես, ղևտացիս, թվոց օրինացիս, այդ անապատային փորձության մեջ հովվական, ղևտական սուրբ հոգևոր հովվության օրենքները պիտի սովորես, ամեն, նոր հետո գնաս, թա դատավոր, հետո թակավոր, ամեն, բոլորը խորուրդ ունի, մենակ քո ուղեղում ֆրացազները խորուրդ չունեն, որ դու էտի զուգադիպություն ես համարում, որ սուրբ գրքի հերթականությունը ասես զուգադիպորեն է գրվել, բանա պատահականություն է եղել, պատահականություն չկա, ամենքը սուրբ հոգու թելադրանքով է գրվել, ամեն գլուխները, ամեն նախադասությունները, ամեն տառերը, ամեն ստորակետները, որ չլլաթ է ստորակետը փոխելով միտքը փոխես, ամեն։ Ուրեմն Մատթեոս 24:3-28, առաջի Թեսաղոնիկեցիս 4:13-17, առաջի Թեսաղոնիկեցիս 4:13-17 և երկրորդ Թեսաղոնիկեցիս 2:1-11, բոլորը ստեիշ գրված է
կեսը կատարվելա, ու մի փրթիկ մաս մնացելա, մի փոքր մաս, որ պիտի կատարվի։ Ես տիրոջ հոգիով մատուցանում եմ, ու կտեսնեք, որ իմ ասածները ինչպես կորոնավիրուսի ժամանակ կատարվեցավ, ոնց ասեցին կտենց եղավ։ Բայց թվերը լավ է գրած է։ Օրերը YouTube-ում դրած այդ քարոզները, որ չասեք էլի, տեսել ես նորես ասել։ Հիմա նույնը սա է լինելու։ Ես ձեզ կբացատրեմ մեր տեսնելի գնեղությունը Սուրբ Հոգու միջոցով։ Սուրբ Հոգին է բացատրողը, ես ոչնչություն եմ, ամեն։ Եվ ինչը որ ասել է, վարդապետական գիրքը կարդացեք, ինչը գրել են կատարվել է, ինչը որ հավատքով ասել ենք, ամեն։ Սա էլ է կատարվելու։ Բայց ես իմ ասածները, որ հոգուց առնում տալիս եմ, շատ շուտ է կատարվելու, ամեն, շատ։ Կարամ ասեմ ընդամենը, կարվա տարի, տարի կես կամ երկու տարվա ինտերվալ լինի, որ հաստատ չեք մոռանա, YouTube-ից էլ երևի ները չհասցնի ջնջի, ամեն, եթե ջնջի մենք ձայնագրած կունենանք օրով ժամով, ամեն, YouTube-ի ձայնագրություններ։ Ուրեմն, պատերազմները և գալիք սովերը ազդարարում են Հիսուսի գալուստը, որ ասում են, ինչում էր է սովեր գրը, այո, և ոգևոր սով, և մարմնավոր սով, որ հաց տան ասեն ուրացի Աստծուտ, ամեն, իսկ դու պտասես ետիս գնա, գրված է, որ ոչ թե հացով կապրի մարդ, հապա ասո բերանից ելած ամեն մի խոսքով, դրա համար ստեղ կփորձվի մեր եղբայրական սերը, միաբանությունը, հասարակած ապրելը, մեկս մեկին կթողեն, կփախնենք, թե ցախավելի նման ամուր կլինենք, որ չկարան կոտրեն, հավատացեք, սոված էլ մնանք, բայց որ իրար հետ ելնենք, ջուրը կխմենք, սնունդ կդառնա, ամեն, կաղոթենք, հացը կբազմանա, եթե ընդնեղությունն է բազմանում, մեր մեջ էլ զորությունն ուրաշները կբազմանա, ատում գոնե հավատում ենք Եղիայի օրերին, Նոյի օրերը, հացի բազմացումը, հացը բազմացրողը փողը չի բազմաստի, սունտարը զարտում էր, տենում էր ծրարով փողը դրված է գլխի տակ, հրեշտակը բերը տվյալ, ասում է սունտար ջան, էլ ճանապարհած ապսերդ կհոգաս, ամեն, նա նույնն է երեկ այսօր ավիճան, բայց մենք նույն նվիրվածությունը չունենք, ինչպես առաքյալները, ինչպես ճգնավորական սուրբերը և ինչպես սունտարն ու սպիտն էին նվիրված, ամեն, հայ մենք նվիրված չենք, վայ լեշս, վայ գարդիրովկես, վայ ռեմոնդս, վայ շորերս, վայ, վայ, վայերը կթափի գլխիդ, թող, թող արի Քրիստոսին, ասա վայ Տեր ջան, ներա որ այսօր կիր չեմ կարդացել, Տեր ջան, ներա որ այսօր ժամանակ չտվի ներքին սենյակում հանդիպեի քեզի, այս տեսակ մարդու միջոցով կաղոթա կլինի, կտեսնի սեղանը կցածա, կգոհանա, կուտա, կսպասի հաջորդին, ամեն, մեր Տերը ինչ էր, կարանի ժողովուրդ, շատերը չեք ճանաչում մեր Տիրոջը, մեր Տերը հրաշագործ, ստեղծարար, բժշկների բժշկապետ, անհնարինը նարին դարձրող Տերը, հավատում եք դրան, հզգուշ ելեք սխալ չասեք, որ չեք հավատում, հավատքը իրական պտի լինի, որ քո խորածից խնդրածից ավելին լինի, ասում է խնդրի ու զարմանալ իրաշներ եմ անելու, ամեն, ջրով նասնես քո հետ եմ, կրակովը քեզ չի վնասի, գետերը քեզ չեն ողողի, որտև քո Տեր Աստվածը քեզի հետ է, Իսրայելի Փրկիչը, քո Աստվածն ու արարիշն, ամեն, նա քո թիկնապան է, նա քո բարերարն է, բարձյալի ծածկոցի տակ ապավինող, այդ ամրոցի տակ մտիլը տեսնեմ ինչի կարոտ կմնաս դու։ Մաթեոս 24-րդ գլուխ, 1-28, 1-15 խոսում է այսօրվա մեր տեսանելիները, որ բոլորը կատարվելա ժողովուրդ, մնում է ապշտակությունը, 20-15-ից մինչև վերջ խոսում է մեզ նեղության և Տիրոջ երրորդ գալուստի մասին, ոչ թե երկրորդ, որ մենք պետք է գնանք օթերի մեջ դիմավորենք Թեսաղոնիկեցի առաջի 4-րդ գլուխ, առաջի Թեսաղոնիկի 4-րդ գլուխը, դա խոսում է երկրորդ գալուստի մասին, իսկ Մաթեոսի 24-ի վերջում խոսում է երրորդ գալուստը, որ գալիս է բնաջնջի ամբարիշներին ու հասարակական թագավորությունը սկսի, ու այդ ժամանակ մենք իրա հետ ենք, որովհետև ասում են նրա հետ լինողները կանչվածներ, ընտրվածներ և հավատարիմ մնացածներն են, դա հրեշտակներին չի վերաբերվում, հրեշտակները հավետ իրա հետ էլ է, ոչ կանչված է, ոչ էլ ընտրված է, ոչ էլ հավատարի, հա, հավատարի մնդոնք մնացել են սատանայի վայրկներուց հետո, բայց սա վերաբերվում է գնացած սուրբերին, եթե ապշտակություն չպիտի չլինի, կույր գառներ,
որ շատ սուրբ մարգարեների, սուրբ մարգարեների քարոզներ լսել եք, բայց Հիսուսի հետ ով է յետ գալիս հայտնության գրքում, որ ասում են նրա հետ լինողները կանչված, ընտրված եւ հավատարի մնացածներն են, ամեն։ Ես էլ ձեզի ապացույց, որ չխապնվեք, չի կարա սուրբ անարատ եկեղեցին մնա մեծ նեղության մեջ, կմնա գաղջ Լավոդիկեի եկեղեցին, Ֆիլադելֆիայի նա կգնա Լավոդիկեն կմնա, եւ կմնա հրյաների եկեղեցին, որ նա 3 տարի 4 տարվա մեջ պետք է յոթնյակի կիսին ապշտակվի։ Շատ անգամ հրյաների ապշտակությունը հայտնության 12-ում գրված, խառնում են Թեսաղոնիկեցիների, առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլխի ապշտակության հետ։ Դրա համար այսօր կետ-կետ կբացատրեմ, որ այս մոլորյալ գառները արթնանան ու նվիրվեն, եթե ապշտակությունը պտի չլինի, ես պտի մնամ մեզ դեղության մեջ, ինա հիմար եմ, էլի ես քան նվիրվել եմ տիրոջը, Պողոսն ասում է, մենք բոլոր մարդոս մեր խղճալի ենք, եթե պտի խարիսմատն էլ մնա, ես էլ մնամ, էն ազատ հավատքի մարդիկ մնան, ես էլ մնամ, ատող, դատող, բամբասողը մնա, ես էլ մնամ, բայց էլ ինչի՞ ես քան նվիրվել խելագարիել օնոն վաստակե, հը՞, չկա տես բան, մեր տերը տենց հիմար բան չի անի, հիմար սատանան այդ հիմարությունը քարոզում, մոտ աուրեր, եսա կլնի այդ այս մտածողները կմնան երկիր, իրանք մտածում են, որ աշխարը չթողեն, լոգ էտի ճարել են մի հատ համար, որ իրանցը հույս տան, որ բոլորն էլ մնալու են, ինա աշխարը վայել ենք, ասում եմ քավլիցի հափշտակությունը լինելու է և երանելի և սուրբ է նա, ով առաջի ապշտակության ու հարության մեջ բաժին ունի, առաջի ապշտակության, ամեն, մնացած մերելները չապրեցան, որոնք ամբարիշտներ էին, ամեն, ուրեմն, երբ Հիսուսը, 24-ի մեկից ընթերցեմ, երբ Հիսուսը տաճարեն դուրս ելնելով կերթար, աշակերտները անորքով գնացին տաճարի շենքը իրեն ցուցնելու, Հիսուսը անոնց ասավ, կտեսնեք, այդ ամեն բաները ահա կսեմ ձեզի, քարը քարի վրա պիտի չմնա, որ չքաքվի, եսի կատարվավ, Հիսուսի խաչելությունից հետո կայսրն եկավ կռոմի, քար ու քան դարավ, ամեն, եսի անցանք, եսի մեզանից դարեր առաջա կատարվեն, հիմա կարդում եմ, արդեն նեղություններ և ալացանքներ, այսա վերաբերվում է վերջին օրերին, հափշտակվող սուրբերս այս օրերը կտեսնեն, հիմա կարդամ քարոզեմ, դու ասեք մի բանկո, որ չի կատարվի, ու երբ Անիկա Ձիթենյաս լեռը նստել էր, աշակերտները իրեն գնացին առանձին ուսին, ասեմ էզի, երբ պիտի ըլլա այդ բաները, ու քո գալուստի դու աշխարհիս վերջի նշանը, աշխարհիս վերջ, աշխարհի վերջը որ գա, ի՞նչ նշաններ պիտի երևնա, որ մենք գրենք ապագա սերունդները կարդան իմանան, ամեն, Հիսուսը պատասխանեց, դիտ ու շադիր լսեք, կետ-կետ եմ գնալու, ապացուցելու եմ, որ մինչև 15-ը բոլորը կատարվել ամայրը, ամեն, դրա համար եմ վստավոր մոտ ապշտակությունը, ամեն, հլը մի բան էլ ավել ա կատարվել, չի պավորման գործընթացը սկսվել, ամեն, երկրներն ազատ կամքով վազում են այդ գազանի կնիքն ու չիպը դնելու, եվ էլ չեմ ասում է, որ ես վակցինայով GPS-ի դաչիկ ներարկեցին ձեր մեջ, որ մեզ նեղության մեջ փախտեք սարերը առանց երախոսի և մեքենայի, չերես GPS-ով գտնեն ձեզի ու տեղորոշեն, եղավ, ու գա դեսանտային բրիգադը վերտալյոտով հիշտի հենց այդ եղածդ անտառային կետի վրա, այ դրա համար, որտեվ յուրականչյուր բժշկի հարցեք, ինքը ասում է, որ կոդ են տալիս քեզ սրանով, ու այդ քո թղթի վրա էլ կարդացեք, կոդդ գրած է, որ ամեն վակցին կոդ ունի, GPS-ի դաչիկի պես բանա դառնում, տեղ որոշելու համար է, որ մեծ նեղության մեջ ների ձեռից չկարաս պլստաս, փախնես սարերը, Քրիստոս դավանես, այս սրա համար էր վակցինը, երկրորդը թունավորումը սպանում են, սերնդա զրկում ենք է, որ էլ զավակ չունենաս, վերջը շատ ենք խոսել, կարագ մեր թեմաները մտնեք, կորոնավիրուսի հետ պատվաստման լսեք, Հիսուս պատասխանեց, զգուշկեցեք, չլավ որ մեկը ձեզ խափե, վասնզի շատերը պիտի գան իմ անունովս ուսեն, թե ես եմ Քրիստոսը, տենց երկու քանի դեպքեր լսել եմ, ասել է ես Մեսիան եմ, ես Քրիստոսն եմ,
քանի դեպքեր տասնյակ լսել եմ, բայց դրանք սուրտ Քրիստոսներ են։ Ուրեմն նաև վարսկան բոլոր հովիվները, որոնք բարի հովի կերպարանք ունեն, բայց տակից հափշտակող գայլեր են, այս մարգարեությունը նրանց վրա է կատարում, թե վասնզի շատերը պիտի գան իմ անունովս, ասեն մենք ճիշտ ենք քարոզում, ամեն։ Այն հովիվը, որ չունի հովիվա, չկտրված մորուք, որ չունի այդ լուսափայլ գագաթը, նա վարսկան հովիվա, նա իրեն հովիվ կոչելու կամ եպիսկոպոս կոչելու իրավունք չուներ, որտեվ երկրորդ Կորինթացի 3-րդ գլխում Պողոս ասել է, նոր ուղտի պաշտոնյաների երեսը պիտի փայլի Մովսեսի երեսից ավելի, ամեն։ Դե հարց տվեք ձեր վարսկան հովիվներին, ուր ա մորուքը դվող պանվրետ, չկտրված մորուք, մորուքի ծիլ չկա շատ հովիվներին, ուր ա երեսիդ փայլը, այ հակա Քրիստոս, այ դրա համար դրանք չեն կարող ուղիղ անարատը քարոզեն, որ մի հովիվն ունի կլորիկ փոր, գլթիկ, թրաշած, թշիկներ, այդ հովիվը չի կարա ճիշտը քարոզի, 100% վստահ եղեք, չի կարա, եթե քարոզի նախ իրան ու իր ընտանիքին կքարոզի, որ մնացած օդի հետևորդներն իրեն հետևեն։ Ուրեմն սրանք կատարվել է, վասնզի շատերը պիտի գան իմ անունովս, ասեն, թե ես Քրիստը է, ես եմ Քրիստոսը, ու շատերը պիտի մոլորեցնեն։ Տեսեք, բոլոր քրիստոնյա կոչված վարսկան հովիվները, որոնք կլորիկ փորեր ունեն, գլթիկներ, թրաշված երես, որոնք ինենց անբարու են հագնում, որ նրանց ընտանիքները նայում ես, վախենում ես, այս մարդիկ մոլորեցնում են տիրոջ գառներին, և երկրորդ Պետրոսում էլ է գրած, որ հին ուխտում կային սուտ մարգարեներ, նոր ուխտում էլ սուտ վարսկան հովիվներ պիտի լան, ամեն, որոնք հոտին պիտի չխնայեն, և անոնց ետևեն շատերը կերթան։ Իսկ Տերն ասել է, մի վախեցիր պստիկ հոտ, սուրբ անարատ և զորավոր հոտ Հայրը հաճեցել է, որ թագավորությունը ձեզ տա, ամեն։ Ուրեմն սա էլ է կատարված 5-րդ համարի գրվածը, վասնզի շատերը պիտի գան իմ անունովս, ու ասեն, թե ես եմ Քրիստոս, ու շատերը պիտի մոլորեցնեն, պիտի լսեք պատերազմներ և պատերազմների լուրեր, հլն միատ նայեք փոքրիկ պատերազմներից, առաջ որ ես կայ միատ Ավանստանի պատերազմի լսե, են սկզբից հիշում եք, բայց տեսեք, մենք 90-ականների պատերազմ ենք տեսել, որ ապրիլյանը տեսան, ոսին վայ եսի, օհավոր էր, ետո որ եկավ ես 44 օրվանը, վայ ասին եսի վերջն էր, չէ, պատերազմը սրանման պատերազմ չի էլ շատեր նոսպին երևի չլնի էր, ասի մի ոչ, սա ցավերի սկիզմնա, ինչ չլնումա հաջորդ տարին դրանից մեծա լինելու, տեսեք Ուկրաինայի պատերազմը, նորից եմ ասում, այնքան է տարածվելու, որ հասնի մինչև Մեգիդո, ամեն, էլ պատերազմները երկրի վրա չի դադարելու, չհավատաք ստախոսը ղեկավարների, ֆեյքա, կեղծա, Հայաստանի պատերազմը, որ կասեցրեցի, նորից շարունակվելու է, ու չի էլ կագնե, որոշ մեր աղոտների շնորհիվ ժամանակավոր դադարատվե, որ ազգը արթնանա ապաշխարի, եթե ոչ ակաբին ասավ, գալտարի գալիս է, մեռնելու ես։ Հիմի սիրելի ժողովուրդ, ոչ թե մենք չարախոսում ենք, մենք դեմ ենք դրան, աղաչում ենք, որ չլինի, բայց կլինի, գրվածա, ժամանակավորապես դադարեն տվե բոլոր պետությունները զենքեր են կուտակում, տեսեք Ուկրաինայի հարվածը, մերու հազարապատիկ մեծը, տեսակ, մորցանք մեր զուհերը, չէ են ես զուհերը իմի տալիս, 15,000, 30,000, 20,000, չգիտենք, ոչ ոք թիվ չի ասում, ժողովուրդ սրանից վադնա լինելու, չհավատաք ղեկավարների ստերին, որտև նրանք ականջոյող բաներ են ասում, որ ձեր գլուխը ուտեն կործանեն, միայն հավատացեք թագավորների թագավոր Տերերի Տեր Իսուս Քրիստոսին, ըստ էի ինչ գրված է դայա լինելու, բոլորը պտտվելու գալու են, այս գրվածքը կատարեն, ամեն։ Մեջտեղը ինչ ծրագրավորած մասոնները, զոհաբերեն 6 միլիարդ, 7 միլիարդ ժողովուրդ, ամեն, նու ասենք ես 10 տարվա ընթացքում, մինչև 30 թիվը, իրանցը սատանեն ասումա դրանից հետո ձեզի ավիտենություն եմ խոստանալու,
Այ ընկավ վայելելու է, երբ մորթ եք մնանք մի միլիարդ կամ երկու խոսքի։ Թվերից տեղյակ չեմ, բայց ծրագիրն եմ ասում։ Այ անուղեղ ղեկավարներ, վերջում էլ իմ տերերի տերը, թագավորների թագավորը, Դանել երկրորդի 44-ի գալույա ձեզ բնաջնջի, որ դուք ոչխարի պես մորթում եք տիրոջ Արարատ ժողովրդին, ձեր ապագան ապահովելով դուք ապագա չունեք, ապագան ունեն բարձալի սրբեր, ամեն։ Ասավ եւ այդ թագավորի օրերուն վերջին այդ ներես Դանելի արձանի 10 մատերը հիշեք, եվրոպական այս 10 պետություններն են խորթանշում, ես մեկ օր քարոս կտամ դրա մասին լրիվ, կետարկետ, որ դրանով էլ համոզվեք, որ հասելա վերջը, 10 պետություն պիտի լինի, մեկ առանձնացելա, մեկ դել պիտի առանձնանա, ամեն, եւ այդ 10 հենց ուշադիր նայեք, Դանելի արձանի գլուխը ոսկի էր, ոսկուց հետո եկավ արծաթ, արծաթից հետո եկավ պղինձ, պղնձից հետո երկաթ ու տղմուտքով։ Ուրեմն ի՞նչ է խորհրդանշում Բաբելոնի թագավորի ժամանակվա սրբությունը, քանի գնա պտի ապականվի ու երկրի վրա ամենապիղծ դարաշրջանես, Եվրոպայի 10 պետության միացած ժամանակաշրջանը պիտի ըլլա, տղմուտքովի հետ խառնված երկաթ։ Երկաթը ոսկու է, որ ապա բանն է, սինի լրիվ զիբիլի կտորա։ Երկաթը, որ արծաթի հետ էլ համեմատես, էլի աղպա։ Ամեն, անգամ պղնձի հետ չի գնա։ Ինչ ասում, որ ամենավերջի դարաշրջանը, ամենաախտոտ, ամենակեղտոտ, ամենապղծված այլասերված դարաշրջանն է։ Այնուր ասում եմ, մեկ ուր բան ասավ, Հայաստանում է կատարում, լսել էր, որ մի անկողնում էջ տղամարդու հետ երկու կինա քնում արդեն։ Մեղայ եմ Տեր ջան, ու դա բնական է, ու էդի հիշեցի Եսայի մարգարեության մեջ գրված է, որ մեզ նեղության մեջ 7 կին մի ամուսնու պետի բռնեն, ասեն մեզի Տեր կայինի, մեզի այրեղի, խնդում ենք, չէ, բայց մարդի կիրոք տեսել են, եւ բնական, դե ինչ անեմ, խոսքի սիրեկաննա, որպիսի չբաժանվեի այրիցս, ասի քո ուզածը թողնի։ Տեսեք, ես եթե Եվրոպայում, Ամերիկայում լիներ, խնդում եք, չէ՞, կշվա, կդկոսինք Եվրոպան, տեսեք, որ Սատանան հատուկ մասնագետներ է դնում, որ ամբողջ աշխարհը պղծի, Դանելի գրքում գրված է, հատուկ խմբեր, հես արվամոլները, իգացյալները, սերափոխվածները, հենց գազանի, ծրագրի զոհ գնացած մարդիկն են, ամեն, փողը տվե արել են։ Հիմա տեսեք, պիտի լսեք պատերազմներ ու պատերազմների լուրեն, ինչի մար ասի, օր-օրի շատ անում ա ու չի վերջանա մինչև Մեգիդո, հիշեք, որ ես հարավ հյուսիս ճանապարը տանում ա, Իզրայելի հյուսիս արևելքը համայրանգնում է դաշտը, Արմագեդոնի դաշտավայր, որպիսի զինատեխնիկաները առակ տեղափոխեն, իսկ կոմունիկացիաների բացումը, ինչ որ շատ պետք էր, բացեք ճանապարները, որ զինտեխնիկա գնացներով հասցնեն Մեգիդո, ամեն։ Բան չի մինչև այսօր չին բացում, Հայաստանը սովից մեռնում է շատ տարիներ, իս ինչ է լավ, իս ովը սկսեց Հայաստանի մասին մտածել, կույր գառներ, այսօր ղեկավարությունը ամբողջ աշխարհով մեկ, Սատանի ճտեր են, նրանք մեկը չի մտածում ժողովրդի բարօրության համար, թե կրոնավոր առաջնորդ ներերը եւ թե երկրի ղեկավարներ, ամեն, սրանք կործանարար մասոնների ծրագիրն են դրվե, որի կատարած են, ուզում են թոյիս գիլեն, ես ճիշտ եմ ասելու, ամեն, որտեվ ես վաղ չունեմ, շուտ ուվալնյատ կլեմ կեթամ տիրոշ մոտ, ամեն, մեկ այս խոսքերը կկենթանանա, պարզա, Երանի դրանք, որ տիրոշ մով են ննջում, ամեն, հիմի այդ օրերն ա, բայց հաստատուն էլ եք, որ զենքը նորեկ ժամանակ հրամանատարս դրեց գլխիս, ասավ հիմա գիլում եմ, Հիսուսըդ քեզ կպահի, նորեկ մի քանի օրական հավատացյալի, վաղ չկար մեջս, ասել է զենքը տարեյան հրամանատար, մի բան ասեմ, բանը, նոր կրակի, ասի եթե Հիսուսը չուզի, պիստալետըդ ասը չկա կտա, ասես նոյով, ասավ դու ուրիշ աղբեր ունես ու պիստալետը շպրտեց, ասի լավ, ասավ հերդ պրծավ, դու լրիվ գժվերես, իրանք չեն ասկնում, եթե Աստված չուզա, չես կարա կուռոկը քաշես, կլրվի, Աստված կարա քո ստվոլի բուբը փակի, այդ պատրոնը տրակի, քեզ վնասի,
իրանք չգիտեն, սանդուղ կույսին եթում էին, որը սպանեին, սրերը հալվում էր։ Մեր Աստվածը նույնն է, երեք այսօր ու հավիտյան։ Ուրեմն պիտի լսեք պատերազմներ և պատերազմների լուրեր։ Զգուշեցեք, որ չխրովի, ես էլ կատարվե։ Հիմա տեսեք, ես ինչ իմքերով եմ ասում, Հիսուսի գալուստը ամիսների և օրի հարց է արդեն։ Օրերի ու չիպավորման ծրագրիցել, վեկալելով հիմքը ու դանելի 77-նյակի տեսիլքը, լրի փաստումա, որ հափշտակությունը մոտ է 23 թվին, ամեն։ Մինչև այդ կլնի, թե դրա սկիզբը կլնի, թե 22-ի կերծ, կես ու վերջ, ոչ ոք հաստատ օրը չի ասի, բայց էսես մոտավորապես ես ասում եմ, հաստատ 5 տարի չի տևի, 3 տարի էլ չի տևի, մնացածը ըստ ժամանակի ընթացքի ա լինելու, ամեն, որտեղ շատ մոտ ա։ Զգուշեցեք, պիտի լսեք պատերազմներ ու պատերազմերի լուրեր։ Զգուշեցեք, որ չխրովիք, հավելի ուրախացեք, ինչ ունեմ մտածելու, կուտակեր եմ միլիարդներն ընդե, ամեն, թոնա մտածա, որ հիմարի պես կուտակես, թե բանգեր տրակցրին, վարին բարի գնաց, հոն է մեր տունը, այն դե կուտակեք ձեր ոսկիներն ու արծաթները, գործ ու գան ձեր ճամփեմ երկինք ու հետևից ես գնամ, ժոր շատեն էսի ռոբոտի պես են երկում, չեն ավատումը տուն, ով երկինքի մարա ապրում, երկնքում ա կուտակում, եթե ստե գումարել ունի, ունի տիրոջ փարքի մար օգտագործելու, չեմ ասում սաղանեք, բաժնեք ռոճիկները, բաժնեք սոված լսեք, ասեք տերը կտա, ոչ, իշքան քո ծախսերն ա հաշվար կորա, քո ստացած ռոճիկը բարի տնտեսի նման ծախսի, ոչ թե անխելքի պես, ծավսասը եկեղեցին պետք է թոքանձի հացտո, հնչի դոտը եկեղեցուն հացտուլ, ամեն, հլը դու օգնի եկեղեցու ես կան ծողսերին, այո եկեղեցին իրա խխճով վիրը ինչ կարցավ կաստի կոգնի, չել է տոքոսով վարկով եմ օգնե, ամեն, իմ տերը չի թողե ձերս կարժմնա, բայց եթե դու անիրավ ես վարում, ունես կարողություն, քո մար չես անում, լուծ ես դարում եկեղեցուն, էդի մեկ օր ասված լույսի անել, ամեն, հնչի դու եկեղեցուն մեկ էլ քուրերից աղբենեց, ինչով ես լավը, գիրտն ասում նաև գնա աշխատա, կարոդ եղովին էլ ձեր պորզնա, հա մի օր օգնեց, 10 օր օգնեց եկեղեցին, բայց վայմի, որ մի օր էլ դու պտի օգնես, որին մեկ էլ նորեկ աղքատներին օգնեն, ամեն, տերը փառավորվի, զգուշեցեք, որ չխրովիք, վասնզի այս ամենը պետք է, որը լա, բայց դեռ վերջը չէ, ամեն, հլը բաներ կո պտի կատարվի, վասնզի ազգազգի վրա պիտի ելնե ու թագավորություն թագավորության վրա, բոլորդ կասեք կատարվելա ու տարես տարի շատանումը, և տեղ տեղ սովեր պիտի սարքեմ պատերազմից հետո, կատարվավ, դե թո ասեր սով նոր պատերազմ, ոչ, պատերազմը կգա եկամուտը կտանի, դու գիտեք մի ես հսկա պատերազմը պետություններից ինչ ա խլե, տրիլիոններ, միլիարդներ, հեսակ հայտարար են թվերը, մեր ես փոքրիկ 44 օրվա պատերազմում, որ ընդամենը փոքրիկ ճտեր են ես երկու պետությունների դեմը, բայց հլը տեսեք ստե ինչ առրելի դոլարներ ա ցպնվում, եկեղե ազգերի բարորության, օգնության համար դրա կիսի կեսը չին տա, ոչ ամերիկան կտար, ոչ եվրոպան, հիմա տեսեք ինչ փողեր ա ուղարկում Ուկրաինա, բայց ենկախ թող ուղարկեր զարգանային, ոչ, մենք փողը տալիս ենք, որ գլուխը ուտենք, և ես անուղեղը ղեկավարն էլ դրաս թելադրությամբ վարի տվեց կործանեց իրա երկիրը, մոխիր, ու կատարվավ, ես էլ կատարվավ, հով էլ Մարգարեություն երկրորդ գլուխ, ասումա գազանի զորքերը ասնելուց առաջ Եդեմի դրախտի պես էր երկիրը, երբ որ անցավ, աղի անապատ դարավ, նայու մեզ ուսում ես տելը պատկերացրեք ձեր վրա ժողովուրդ, իշքան դաժան բանա, մի օր հլնենք տենանք մոխրաց է մեր տները, էլ չեմ ասում մարդիկ մեջը, շատ դաժանա, շատ, և սա ասավ ապստամբում էի քովիդի դեմ, քովիդի համար մեր դեմ, առեք ձեր պատասխանը, սկեք արեք մեր լագերներում ստրուկ ելեք, որ ինչ ասենք վազելով անեք, եղավ, ու ստրուկ մարդը իրոք լեզու չունի, չէ հացըդ կկդրեն մերի, այ հիմա դրա համարա Եվրոպան այսքան ազատ էմիգրաններ ընդունում, ճիշտա, բա ինչու ուրիշ տարիներ
սահմանին, հիշում եմ, Բելարուսի սահմանին կոլոնվել էին, մեկը սահման չէր բացում, որ այդ երկրից մարդիկ ազդեին այն երկրը, ճիշտ է, ընդամենը 1-2 տարի առաջ։ Հիմա բարի դարան, հա, ես հիմա լեն մտածում ժողովրդի մասին, ընդունում են ձեզ իրեզ լագերները, որ չնազանդվեք, արդեն գերեզմանոցներն էլ պատրաստ 4 հոգանոց դագաղների հետ միասին, պլասմասի ջիաշիկ, որի մեջ տեղավորումա 4 դիակ, Ամերիկայում էլ կա, Եվրոպայում էլ կա, ամենտեղ էլ կա, արդեն Բերթերն էլ կա, որ ապստամբ ժողովրդին լցեն ու վառեն, սպանեն, լցեն ու վառեն, ամեն։ Լուրջ մտածեք ձեր ապագայի մասին, հետ որ ասում են ապագա կա, ապագա չկա, աստե ապագան երկնքում, ամեն, ես երկրի վրա ապագա չկա, մի հատ հազարամյակ կապրենք Հիսուսի թագավորության ժամանակ ու հիմնական ապագան նոր երկինք, նոր երկրի մեջ։ Ուրեմն թագավորություններ թագավորությունների վրա կլեն, տեղ տեղ սովեր և մահ տարաժամեր երեխեքը հազարներով մեռնում են, թե սովից, թե կրակած ռումներից, ճիշտ է, պատերազմներ, սովեր և մահ տարաժամեր, սա ազդարարումա, որ քարոզի բնաբանն էլ հենց սա է, որ ես գալիք սովերն ու պատերազմները, պատերազմները ու սովերը, ազդարարում են Հիսուսի գալուստը, ժողովուրդ, չտխրեք, ես սրտները չխրովի, մենք Հիսուս ունենք, հոգսեր չունենք, մի կտոր հաց գտնենք, իրար հետ կուտենք, քչակեր դառեք, որ կրամոլներ, հերս ասում էր, եթե սով լինի արջի մեռնողը ես եմ, որտև իրա փոր իր համար աստված էր, կամ հովը վիզվար հիշում եմ, կամ այսօրվա հովիվներին, վզները խաստացեք, կերելեք, գիրացելեք մորթվելու համար, դե պատրաստվեք, չայը խմեք, մի հատ աղեձողի կերը գրմռացեք, կտրեք, գնացեք կարդալու, ամեն, իդիշտան եղել մի կտոր աղեձողի չկարանք ճարենք ուտենք, թո մտածեն խորովածներ ուտողները, խաշլամեկը ղազաններով ուտողները, որ չեն ամաչում քարոզում են, ասեն մեր եղբայրները լագնով են ուտում, բլագան ուտողը աղե ձողիկով, էտի ոնց կշտանա ժողովուրդ, իրականից, պատրաստվեք, սիրելի որ կրամոլովիվներ, ձեր մորթվելու օրն է հասնում, շուշուտ ապաշխարեք, ուրեմն, թագավորություն թագավորության վրա, տեղ-տեղ սովեր և մահ տարաժամեր, գրված է ու կատարվում է պատերազմներ, դրանից հետո կսարքեն սովեր, սա կատարվում է ու էսի երկարատևա լինելու, նեղություն նեղության հետևից, որ սննկանան ժողովուրդը գնան չիպավորման, ով չիպ ընդունի, փող փոր, փորի կերակուր և փակ կտան, ամեն, այդ ասեն մեր Քրիստոսը հոսա, այ հոսա սուրբերի համբերությունն ու հավատքը, տեղ-տեղ սովեր ու մահ տարաժամեր ու երկրաշարժներ կլան, հլը նայեք ես վերջի 10-ամյակում, լավը հաշվենք ես 100-ամյակը, մեկ էլ դրանից հետո ամբողջ 2000 տարին, ուրեմն ես 100-ամյակում տասնապատիկ ավելի մեծ երկրաշարժերը էլ է, քան թե այն քանի 1000-ամյակներում, և քանի գնացել էր Թուրքիայում, ինչքան երկրաշարժելով, Հնդկաստանում, Եվրոպական երկրներում, լավաներն են արթնացել, ամեն, քնած հրաբուխներն են ժայթքե, ազդարարում են տիրոջ գալուստը, արթնացեք, հյուսիսային սառության օվկիանոսի սառուստները 30 աստիճան պլյուս տաքություն ա տվել, հալվում որ Եվրոպան, Ամերիկայի մի մասը, Թուրքիա, հետցով եզերիա քաղաքները մեծ մասը ջրի տակ են գնալու, երկրները կղզիներ են դառնալու, հիշեք, և ինչ կուտակել էին երկրի վրա, ջրի տակն անցավ, բայց ինչ կուտակել ենք երկնքում, մի մասը չի մոռացվի, ամեն, սակայն ասոնք ցավերի սկիզբն են, այ հիմիկվա մեր ես տեսնելիքները մեծ նեղության հանդեպ ցավերի սկիզբ են, ըստ էս սովից ենք խոսում, բայց ընդեմ մանուկներին մերերը պետք է մորթեն ու ուտեն, կռիվ պետք է անեն մայրերը երեխեքի մսերի համար, սա սարսափազդ ու բան է, էդի ելելա թագավորած գրքում գրված է, սրանից ավելնա լինելու, ու վերջելը տուցեյան մեծ նեղություն չկա, ինչու է կոչվում մեծ նեղություն, աշխարի արարումից իվերը տես մեծ նեղություն չել, ամենադաժան նեղությունն ա լինելու, որ չտեսված ու չլսված բան ա լինելու,
Խել կավակեք գլխներդ, սրբությանը նվիրվեք, աշխարհը վայելողներ, պշներիցդ գալույա, քթներիցդ գբերի, Տերը, որ դուք իրան խաչելով հաճույքներ եք վայելում, ձեր հաճույքի մար խաչում եք Իսուսին, մնալու եք մրմրալու, թողեք աշխարհը ու փարվեք Տիրոջը։ Այն ատեն ձեզ նեղության պիտի մատնեն, լսացիք, մենք էլ պիտի տենանք, հալածեն, նեղեն, չեք ընդունում կոդը, չեք ընդունում էսի, մեր ուրենքներին չեք նազանդվում, հալածանք էլ ալնելու։ Հիմի ես չգիտեմ մենք էտիկ իշքանով կտենանք, բայց էլի կոնեղություն ճշմարիտ սրբերին, ամեն, միշտ էլ հալածվում ենք, ամեն, Պողոս ասել անոնք, որ կուզեն աստվածապաշտ կյանքով ապրեն, թո ամենատեն հալածանք կրեն, ամեն, ու հալածում են էլ գիժ, էլ խելագար, էլ ցնդած, այ մոլորված, այն ատեն ձեզ նեղություններու պիտի մատնեն, և ձեզ պիտի սպանեն, շատերին կարա սպանեն, որ ինքը չուրանա Տիրոջը։ Ու իմ անվանս համար բոլոր ազգերեն ատելի պիտի լանք, էսի հելերա, ու կլնի էլ պրոստի մի, որ էս սուտ ժողովրդավարությունը չի թողում անեն, բայց երկրներ կամ ուղթում են քրիստոնյաներին հենց իմի, քրիստոնյա լինելու համար սպանում խոշտանգում են, ամեն, էտ էլ ա կատարվել, շատերը պիտի գայթակղեն, այստե ուշադիր, ու մեկս մեկ պիտի մատնեն, ու մեկս մեկ պիտի հատեն, կասեն հովիտ տեղ ասա $1,000 փող ենք տալում, և դավաճան հուդաներ գլնեն, որ կմատնեն, ամեն, ու արել են, ու կանեն ավելին, շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն, ու շատերը պիտի մոլորեստեն, ասում են հերը չի գա հավատքի ապստամբությունից առաջ, մեծ ամասամբ քրիստոնյա բոլոր եկեղեցիները ապստամբեցին, գնացին խառնվան էս էկոմենիկական շարժմանը, էս հավատների միավորման շարժմանը, ամեն, որի ղեկավարը Ռոմի պապն է, պարզ է, որը պխտություն է քարոզել տալիս, որը սրբությունը ատում է, սրբությունը ծաղրվում է Եսայի 59-ի համեմատ, ասում ես ձեր մեջ սուրբ մեկը գող խնդում են սուրբ, ասա այլասերված գող, ավազակ, շնացող, իսկ այդ այլասերվածները կմնան Բաբելոնի անառակի հետ, երկինք չեն գնա, սուրբ անարատ կույս սարսը կգնա երկինք իր Փեսայի մոտ, ում նմանվում ես, նրա մոտ էլ կմնաս, ամեն, շատ սուտ մարգարեներ պիտի ելնեն ու շատերը պիտի մոլորեսնեն, անօրինեության շատ անելու համար շատերի սերը պիտի սպաղի, ամեն, ասում գրված չէ շատերի սերը պիտի պաղի, ողբան վրետ, ասում մեղքի շատանալու համար, այո, ձեր եկեղեցու մեղքն է շատացել, դրա համար ձեր սերը պողել է իրար հանդեպ, դուք չեք կարում իրար սիրեք, մեկին մի կտոր հաց տալում եք, քթներից բերում եք, որտեղ դուք սեր չունեք, ձեր փառքի մար եք տալիս, բայց ով որ մինչև վերջ ամփերե, անիկա պիտի ապրի, լսացիք, անիկա պիտի արժանանա հափշտակության, ես ապրին էտի է ժողովուրդ, թե չէ մարդն ապրում է երկրի վրա, ասում է ուրիշ մեռելները չապրեցան, ամեն, չափշտակվեցան ու հարություն չառան, առաջի հարության մեջ ու հափշտակության մեջ բաժին չունեցան, այ էսի նկատի, բայց ով մինչև վերջ ամփերա, արժանանալու հափշտակությանը, ինչը որ հեսա կարդամ Թեսաղոնիկեցիների գրքից, հարկայության այս ավետարանը բովանդակ աշխարհով մեկ պիտի քարոզի, բոլորին քարոզվում է, ռադիոյով, ինտերնետով, ամեն ազգերուն վկայություն ըլլալու համար, այ անկե հետ քնոր կգա վերջը, ամեն, հիմա վերջը կարդամ ես 15-ից, դրանից ոչ մեկ հափշտակվող հեթանոսած եկեղեցին չի տեսնելու, ամեն, սա արդեն մանրակրկի չեմ մեկնի, բոլորդ գիտեք, ինչը որ մեր տեսանելին էր կարդացի երորդիս 15-ը, տեսնը 14-ը, տեսակ որ կատարված, ամեն, մե բան ասեք կա, որ չի կատարվե, այսա է իմքը, որ ասում եմ, սա արդեն ցույցատալիս, որ ները պտի գատահած, խաղաղություն և փող, բա ների գալուստից առաջով պիտի գա, մեր տերը քանի չգա, ները չի գա, ները կա, ները գործում ա, քանի մեր տերը չգա, որ ասում ան, որ պիտի արգել է, այո տերն է արգելում, ասում ա, քանի արսես չտանեմ, այն նզովազ, գայի չես նստելու, և նա շամպեզ վախենում ա մեր Տիրոջից, հավասա, ասում ա, տեր ջան, իրոք լսում եմ, եպ ասես, բայց թող շուշուտ անեմ իմ ավերիշ գործը, սո սկալի ավերումներ, սա խոսում ա մեզ նեղություն, ուստի երբ որ տեսնեք,
Ավերմունքի պխտությունը, որ Դանել Մարկարի միջոցով ասված է, որ ավերված Երուսաղեմը պետք է ները գա նստի տաճարի մեջ ու պխծի, ասա, ես եմ ձեր ասված, ինձ երկրպագեք և իմ կնիք ընդունեք, ամեն, դա կլինի Հովանու հայտնություն 13-րդ գլուխ։ Այ էսի, որ կարդում եմ, 12-ի վերջ 13-ից սկսվում, ամեն հայտնություն, գնացեք նույն ընդեկը, տեսնեք, որ նույն բաներն ընդենա գրած նման։ Թե Սուրբ Տեղը պիտի կենա, ով որ կարդա թող հասկանա, այն ատեն Հրիաստանի, դե արդեն Հրիաստան, Սուրբ Օքին ընդենա գործում արդեն, Հրիաստանի մեջ եղողները թող լեռները փախչին, բնչին դե չոսավ Հրիաստանի անուն չտվեց, որովհետև մեզ նեղության ժամանակ Հրիաստանի եկեղեցին պտի բնա երկրի վրա, ամեն, ու կիսից հափշտակվի ու հրիաները ազգովի ապաշխարեն փախեն լեռները, հեթանոսներից էլ են փախտելու, բայց շատ հրյաների ցալինելու, հրյաները ազգովի պտի ապաշխարեն բացի դանի ցեղը, ամեն, հան որ տանիքի վրա է, թող ճիշտ է տունեն բանմա առնելու, չնայեք հետև, ինչպես մեր եղբայրներին չի ասի, մի նայեք հետև, քարու քանդեն անելու, ձեր անձը ազատա ղովտին ասավ, ամեն, անձըդ ազատա էդի քո նվերը կլինի, որտև կյանքն ամեն բանից թանկ է, այդ ձևա լինելու, էլ մի նայի ինչում ես, բանի պետք չէ, ոսկի փող, պետք չի, վառելու ազարոմյակում դա պետք չի, դրա համար խրգեք ընդե, որ ամենափառավոր տեղը մտնեք հավիտենության մեջ, ստե կուտակում ենք ինչ անենք, բայց վայ այն օրերին հղի եղողներին և ծիստվողներին, ովքեր հղի են, ովքեր նորեկի տեր են, ինչ են անելու այդ ճժին, ուր են տանելու, եթե հանկարծ, չարժանացակ հափշտակության, հղի եղողներ, նորածնի տերեր, վայ ձեզի, դաժանա լինելու, լորջ ապաշխարեք, աղոտ կրեք, որ ձեր փախչելը ձմեռը չլա, ոչ էլ շաբաթ օրը, ամեն, քանզի այն ատեն այնպիսի նեղություններ պիտի լան, որ ու նմանը աշխարի սկզբից մինչև հիմա եղած չէ, ու ալ պիտի, ոչ էլ պիտի լա, ամեն, հլնոյեք ինչեր այլ է երկրի վրա, սա վերջնա, հետ վարսում եմ մերը մանուկը կուտի, հայրը որդուն կսպանի, ատես բաներ իլել են, սրան չենք պատկերացնի, մեր ուղեղի մեջ չի մտնի ինչա լինելու, ամեն, եթե այն օրերը չքչանային, բնավ մարմինը պիտի չապրեր, բայց ընտրյալների լեռները փախած այդ ժամանակվա սուրբեր ընտրյալները, ընտրյալների համար այն օրերը պիտի քչանան, այն ատեն, եթե մեկը ձեզ ասե, ահա թե հոս է Քրիստոսը կամ ահա հոն, մի հավատակ, Քրիստոսը տապետապ չի գալու, ներն ատես գալու, որսեն արեք ես կլուբումա, ամեն եկերա Քրիստոսը, Քրիստոսը նենց ա գալու, որ բոլորը տեսնեն, վասնզի Սուրբ Քրիստոսներ և Սուրբ Մարգարեներ պիտի ելնեն, հատկապես ները, Սուրբ Քրիստոսը, իրա Սուրբ Մարգարեները, ու մեծ նշաններ ուրաշներ պիտի ցուստեն, կրակ պտի իջեցնեն, կող բժշկություններ ունեն, չավատակ, և եթե որ կարելի ըլլա, ընտրյալներին, որ եթե կարելի ըլլա, անգամ ընտրյալներին, այդ ժամանակվա ընտրյալները, որ լեռները փախերեն, կարող այս յախենք շատ պտի չէ սպասեն, ու այդ կարոտից կարա շատերը մոլորվեն, ասեն հեսա էլ իր աշակործա, հիմա տեսեք ոնց պիտի գա, եթե ձեզի ասեն, թե ահա անապատին մեջ է մի ելնեք, և թե ահա ներքին սենյակներու մեջ են մի հավատակ, վասնզի ինչպես փայլակը, է օրևը որ ծագում է, հատուց մեծ, պայծառ լույս, վասնզի ինչպես փայլակ արև ելքենքը ելնե ու մինչև արև մուտքը երևնա, այնպես պիտի ըլլա որդին մարդո երրորդ գալուստը, երկրորդ գալուստը հիմա կընթերցեմ, ոչ ոք չի տեսնելու, մենակ սուրբերն են տեսնելու, երբ հանդիպեն ընդե օթերի մեջ, ամեն, սա արդեն գալիս է, որ կործանի երկիրը և ամբարիշներին, չիպավորվածներին, կոդավորվածներին բնաջնջի, ամեն, հայտնության 6-ից մինչև 19-ը ընթերցեք, հասկացակ, տեսեք դրանից հետո որդին մարդոյ գալուստը, երրորդ գալուստը եպ պտի լինի, սի կորդամու ասնենք մնացած համարներին, որ ասցնենք, այն եղության օրերին հետո, ստե ինչ կա մեն չենք տենալու, չինք տենալու, հափշտակվող եկեղեցին գնալու է փորձության ժամանակեն առաջ, մի տպագրական համարա գրուղ ասում է, քեզ կպոեմ փորձության ժամանակ, իսկ են մեկ էլ գրքում կրված ժամանակեն առաջ,
կտանեմ նոր լավոդիկեի եկեղեցին, կմնա այդ տառապանքը տեսնելու եւ արդեն օրյան գնով փրկվելու։ Եթե ես էլ պետք է օրյան գնով փրկվեմ, այն էլ ինչի՞ մար ես քան նվիրվամ։ Այն ուչան օրերեն հետո արեգակը պիտի խավարի ու լուսունեի լուսը պիտի չտա, աստղերը երկենքեն պիտի ինան ու երկենքի զորությունները պիտի շարժվեն։ Տեսեք, այսի մենք չենք տեսնելու, անգամ մեկ երորդով խավարելը չենք տեսնելու, հետի կտեսնեն նեղության մեջ մնացած գաղջերը, այն մեծ բազմությունը, որ շատ-շատ էին, բայց մենք չենք տեսնելու հափշտակող սուրբերը։ Այն ատեն որդին մարդոյի նշանը պիտի երևնա երկենքի մեջ, ու երկրի բոլոր ազգերը կոց պիտի ընեն ու պիտի տեսնեն որդին մարդոյ երկնքի ամպերով եկած զորությամբ ու մեծ փառքով, ամեն, եւ իրան տրյալ սուրբերի հետ։ Այսքանը կարդացի, մնացածը դուք կարաք ամբողջական կարդակ 24-րդ գլուխը ու հիշեք, որ 1-ից 14-ը կատարվե, մենք էդի ենք տենալու, մնացածը դա մի բան ասեք տեսերենք, լեռները փախող կիներ տեսերեք, երեխեքին մորթող ուտող, հելելանի տեսնե, գլոբալ պտի լինի ամբողջական, արեգակ լուսին խավարի օրերով, ջերերը մեռելի արյուն դառնա, հայդության 16-ը մենք մի բան չենք տեսնելու, ոնքը մենք նեղությունը պտի չտեսնենք, ամեն, բայց մենք մեր նեղությունը հիմա խաչը կրում ենք թթվելով, ծեցվելով, ծաղրվելով, ամեն, բայց եսի մեր կրածը կարամ ասեմ, 0.1% սա նվերա մեզի, սիրով կրեք, շատ կրեք, նվերա, մենակ չմնակ մեզ նեղության մեջ։ Ուրեմն հիմա կարդամ, որ շատ անգրագետ հովիվներ խափում են ժողովրդին, թե հափշտակությունը չի լինելու, պտի սուրբ հարսը մնա նեղության մեջ, ողորմելի, բա ով ա գնալու, Հիսուս այդքան դայիճա իր հարսին, իրա ասենք, եթե այրը իմանա այդ քաղաքը տրաքաստում են, որ մեկ կնոջտել բռնի խոշտանգում են, քրթում են կաշին, իր կնոջը ու շանս ունի փրկելու, իր կնոջը կթողատ է, դե ասեք մեկը այրերիս թոսա, ոսա այո, ես իմ կնգան կթողեմ, տեղնա իրանը, այո կթողես լիզվանի կնոջդ, ասես դը գնա արժանքդ բարի, բայց ես գիտեմ սիրով լեսված անգամ կողակիցը իրա տկար կնոջտել չթողա, եթե ասին գաղջերն էլ կապշտակվեն, ըստուն կարելի էր ավելի հավատալ, որտև աստված սիրո աստված ա, բայց որ ասում են ոչ ոք չի ապշտակվի, պտի մնան մորթվեն, մնան ծեծվեն, մնան քրթվեն, ես դրան, ոչ թե ես Սուրբ Օքին կտրականապես դեմա, ու քանի դրվագներ քարոզել եմ, հիմա էլ նույնն եմ քարոզում, առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 13-17, հիմա տեսեք ժողովուրդ, էսի ում մասին ասում, քանզի տիրոջ գալուստը, սա երրորդ գալուստը չէ, երկրորդ գալուստնա, օթերի մեջ ոչ ոք չի տեսնել, բայց գալուստա գրուկ, քանզի եթե կհավատաք, թե Հիսուս մեռավ ու հարություն առավ, նույնպես ալ աստված ննջեցյալները, սուրբ ննջեցյալները Հիսուսով պիտի բերե անոր հետ, վասնզի ասի կա կսեմ ձեզի, տեսեք էսի գրվածա ապշտակությունը, նոր գրվածա ների գալուստը, եւ ըտե շեշտումա, որ ան որ արգելելույա կարգել է Հիսուսի գալուստը ու եկեղեցու ապշտակությունը, այ դա է արգելում, եթե ոչ կարողա ձեր բարդի ծառնա արգելում, քարոզիչներ ձեր տրան շատ բոյլուխա էլի կարողա, այնքանա որ մտածում եք երկինքի դեմ խոչընդոտ լինի սուրբերի ապշտակությանը, ի՞նչտա խանգարում, ի՞նչտա արգելում, այդպես քարոզողներ, ընձի զանգեք, համարս գրված ա պաստարին, ասեք այ այս բանն արգելում, էդի եկեղեցին ու Քրիստոսի գալուստը չի, հարս եկեղեցին ա երկրի վրա խոչընդոտ դևի գործերին, ամեն, քանի տերն ասել ա ես չտարեմ եկեղեցիս, ընդե ռեշտաղներ կան կապած չեմ արձակելու, ես եմ ասելու Եպանես, այն նզովված, լոշտաղները տկախած, խելոքետա քունջը նստի սպասի մրամանին, եվ այդ տուզիկը, որի աննը սատանայա, խելոք գարամպես լսումա մեր Հիսուսին, ամեն, եմ մեր միջի Հիսուսին էլ ալսում, վասնզի ասիկա կսեմ ձեզի տիրոջ խոսքովը, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներին առաջ պիտի չանցնենք սուրբ ննջեցյալներից,
կենթանի մնացածները, դրա համար Մովսեսը եկավ, հետքը Եղյան, ամեն, ուրեմն առաջ Սուրբ ննջեցյալներն են գնում, յետքը ովքեր ողջ մնացել են վերափոխվում են օթերի մեջ Տիրոջն են դիմավորում, սա է խանգարում, որը չի կատարվի, քանի չկատարվի գազանը ազգերի տիրակալ չի նստի, երկիրը մեկ թագավոր չի ունենա, ամեն, հլը մեր գնալուց հետո այդ խմորումները պետք է լինոր որոշի, որ ինքը մեկ թագավոր է լինելու։ Վասնզի Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետին ձայնով, հրեշտակապետին ձայնով ու Աստոյի փողովը երկնքեն պիտի իջն է, եկավ, չէ գալուստա, իջն է, որտեղ, չի ասում երկիր, իջն է, որտեղ երկիրը ենքան պղծված է, որ ըստ էլ ոչ չի դնելու ինքը, մենակ գալու է բնաջնջելու պիղծերին, եւ առաջ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, եկավ, բայց չո ասում իջավ երկիր, եկավ, օթերի մեջ գաստատի, եւ առաջ Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, եւ յետքն ալ, որ, եւ յետքը մենք ալ, եղած սուրբերը, կենթանի սուրբերը, յետքը մենք ալ, որ ողջ մնացած ենք, անոնց հետ պիտի հափշտակվինք, բայց առաջ Սուրբ ննջեցյալներն են գնալու, ամպերով Տերոջ առջև է ելնելու, օթին մեջ, օթին մեջ երկիր չի գալու, ու այնպես ավիճան Տիրոջ հետ պիտի ըլլանք, ուստի մեկս մեկ մխիթարեցիք այս խոսքովը, լսացիք, հափշտակություն պիտի լինի նոր ները գա երկրորդ գլխում, հերթականությունը շատ կարևոր է ու շատ իրեղեք, նույնը նաև թագավորները մեծ նեղության մեջ ասում են համերա հայտնություն 17-ում է խոսում դրա համար, մեկ ժամում պտի թագավոր են իրար հետ, ամեն, պտի գնա եկեղեցին, Քրիստոսը գնա, որ այդ ներ իր գործերն ունի, ու շատ իր լսեք վերջնաբանը, երկրորդ Թեսաղոնիկեցիս երկրորդ գլուխ, տեսեք ինչքան պարզագրված, կաղաչեմ ձեզի եղբայրներ մեր Տեր Իսուս Քրիստոսի գալուստին ու մեր անոր քովը հավաքվելու համար, Պողոս Եթանոսած առաքյալա, Թեսաղոնիկեցին, Թեսաղոնիկեն Եթանոսած քաղաքը, ամեն, Եթանոսած վարդապետն ասում է, որ Եթանոսած եկեղեցին Տեր Իսուս Քրիստոսի գալուստին, այսի արդեն երկրորդ գալուստն է էլի խոսում, որ պետք է լինի ու չարը նստի ղեկավար, ու մեր անոր քովը հավաքվելուն, մեր ամբողջ Եթանոսած եկեղեցին, դա սրա մասին թող խոսեր Պետրոսը, որ հրյաների ղեկավարն էր, Պետրոսը չխոսեց, Հովանեսն էլ խոսեց, էլի հրյաների ղեկավար էր համարվում, Պողոսը, Պետրոսը, Հովանեսը, Հակոբոսը, ամեն, դրա համար Պողոսը խոսել է Եթանոսած հափշտակության մասին, որ ավելի շուտ է լինելու, Հովանեսը խոսել է հրյաների հափշտակության մասին, որ մեծ նեղության շեմին է լինելու, հայտնություն 12-ում, դե թո Հովանեսը էդի գրեր Մատթեոս ավետարանի չգրեր դրա մասին, չէր կարա կույր գառներ, Սուրբ գրքի ամեն մի կոնտեքստը ծրագրավորված է դրուք, ամեն, և տարիների հերթականություն, ավետարանների 4 խորուրդները, թագավորած ավետարան, մեղքի գերի ավետարան, կատարյալ մարդ ավետարան, բարձյալ ասու նման սուրբ ավետարան, ամեն, թե Հովանեսը բերվեր դրվեր Մատթեոսի դեմը, կույրեք հոգևոր աճի խորուրդն ունի, հերթականությունը նաև տարիներն է խորհրդանշում, անգամ եթե վարսրփոցում նայում ես Մատթեոսն ավելի շուտ է գրվել, Մարկոսը, Հուկասը, Հովանեսը, հերթականությունը մի խառնեք, դա խորուրդ ունի, Սուրբ Հոգու ներշնչանքով է գրվել, երբ Սուրբ Հոգու մեջ լեսվեք, դուք էլ նրա պես կմտածեք, ամեն, ուրեմն նորից եմ կարդում, մեր Տեր Իսուսը, կաղաչեմ ձեզի եղբայրներ, մեր Տեր Իսուս Քրիստոսի գալուստին ու մեր անոր քովը հավաքվելու համար, գալուստին, երկրորդ գալուստ, հափշտակության համար, չլա որ շուտ մխախտվիք ձեր մտքեն ու չլա որ խրովիք ոչ հոգիով, ոչ խոսքով, դա էս մոլորեցնողները այն ժամանակ էլ են իլե, հորայքին ոսերին դու չմտածես, որ հափշտակվելու ես, մենք չենք գնալու, ուստերդ կտրեք, ասի այ իրան ասա, հա, էդի քո մարա մարգարեությունը քո, այ դու չես գնալու, բայց ես հաստատ գնալու եմ, ամեն, ինքը մեղքի պղծության մեջ ասում է չեն գնալու, այո դու չես գնալու, բայց Սուրբ եկեղեցին գնալու է, որ փոքրիկ է, քիչ է ու սուրբ է, ամեն, որ մեղք չունի, ժամանակ չունի մեղքի մասին մտածի, եղավ,
Դե բնական է, որ աշխարհի քրքերի մեջ լոգաս կինո թատրոններից հաշ չբացես ֆուտբոլ ու Facebook մտնես ու գնաս ֆուտբոլ հաճույքները դվայելես, այդ դիվային ցնթոպը որ թալում ու գլորում են, հենց էլ ուրախությամբ են հավատացյալներ նստում նայում, գոլ մի անչոր եսի ինչ ելներ, մի հատ մեկը փրկվում է դա չեն ուր խնում, քան թե մի հատ որ խոսքի մադոնան է կամ ամենամեկելնա չեմ էլ ճանաչում, հա մորցերը մտան ծանունները պելեին գիդի արեջ այդ ժամանակի լավ նայում, մեկը ինչ որ գոլ խփա, ոյ ելնում են թե բմի հատ հոգի փրկեք ուր խցեք, ուրեմն ֆուտբոլն դու աստվածն ա, ուիշ քան լարված կինն էլ մի հատ տելևիզորի դեմով աստում քստիկը գլխին, ու էլ չեմ ասում ինչ հայ անքա շպրտում անուղը գնաստից, տեսեք ինչ օրն ա հանգեսի, դիվա հարվեր ա, հա դե իմ ժամանակը տանքին ֆուտբոլի հերոսները, հիմա նայեր եմ որ իմանա, ուրեմն չեք իշեր ասում ա, տեսեք եսի չեք, չլա թե մեկը ձեզ խափե կերպովմը, վասնզի այն օրը պիտի չգա ապստամբություն են առաջ, հավատքի ապստամբությունն ա տանում, վկայություն առաջ իտի Մեթեոս 4-ի 1-ը, որ բոլորը պիտի ապստամբեն մեծամասամբ, մոլորյալ դևերի սուտ վարդապետությունը ուսմունք ընդունեն, ահա, անունով քրիստոնյա ա, բայց նոյմես Հակուկոպին, նոյմես Քարոզին, նոյմես Իրան, բանից չի տարբերվում աշխարից, իսկական լույսը պետք է տարբերի, դրա համար վերջին օրերում ամենաապստամ ժամանակն է, որ Քրիստոսի եկեղեցու հովիվներին արծաթով կկապեն և կտանեն կխառնեն Բաբելոնի անառակի խմբին, ու կապեցին, այս էկումենիկական շարժումը հենց դրա համար այլ է, կեղծ ավատների միավորման ավետարանը, ժողովուրդ բուդիստների հետ, քարպոշտողների հետ, սատանիստների հետ, քրիստոնյան ոնց կարա էտա ամեն ասի, ոնց կարա գայլն ու էծը, ջայլամը, փիղը խառնեն մեոտ դառնան կամ վագրը, չի լինի, հաստատ գառներին կխեղտեն ամենաառաջինը, որտեղ ամենախեղճերն են, չկա Հիսուսը չի ասա ես եկեղեցիները կմիավորեմ, Հիսուս ասել է ես շատ գառներ ունեմ, գառներ, եւ Սարդիկեիս կբերեմ Ֆիլադելֆիա, կանեմ մեկոտ մեկովի, ամեն, Հիսուս այս ասել, հիմա մենք այդ գործն ենք կատարում անպիտան ծառայի պես, Բաբելոնի անառակն էլ իր եկեղեցին ա հովվում, ամեն, բազում կրոններից միավորված, Բաբելոնի անառակի եվրոները մենք չունենք, ինքը փողով ա առնում սաղին, մենք էլ ծառայությամբ ենք սաղին առնում, ամեն, մեր ծառայությունն ու սերը տենալով անատները, որոնք ընտրյալ են, որոնք պիտի հապշտակվեն, թողում են Սարդիկեի մեռած դիակ եկեղեցին, որ անունի կենթանի է, և գալիս են սուրբ եկեղեցին հանգրվան գտնում, այդ ծառի շուքի տակ պտուղները ուտում ու հանգչում, ամեն, ահա թե մանանեխի առակը ինչ էր մեզ ուսուցանում, ուրեմն հավատքի ապստամբություն քանի չլնի չի գա, բայց ելեր ա, այդ խոչընդոտն էլ ա վերացե, մեկ խոչընդոտ ա մնացե, ինչ, եկեղեցին սուրբ անարատ, որ չի գնացե, հիմա կարդամ տեսեք, ուտուց հետո տեսեք ինչ, որ ստեկո չի կատարվե ու չի կատարվի քանի չգնա եկեղեցին, այս քայլերը շատ կարևոր են, այն հակառակորդը հպարտացած ամենու վրա, որ Աստված պիտի կոչվի ու պաշտվի, հիմա նայեք էս Էմանուել Մակրոնը շատ բաներով նման ա, եթե նստավ Եվրոպայի կառավարիչ ու կտեսնեք, որ հինց ինքն էլ հնարավոր ա ները լինի, ամեն, Էմանուել Աստված մեր հետ, Եվրոպայի փրկիչ, ու նայում ես սող երկրների մեջ ինքն ա ասող է արդեն, Եվրոպան այդքան քաղաքներ ունի, վայթեմ թագավորներ, մի հատ Գերմանիայի թագավորի անուն ենք հիշում, բայց մեծամասամբ սայանստում Բայդենի և Պուտինի հետ զրույցների, դրա համար ուշադիր հետևեք, դա ու շատ բարեր արա Երևում, շատ, բայց մի բան չի անում բարիքից, երբ Զելենսկին ասավ ես կլսեմ Պուտինի խոսքերը մի քանի օր առաջ հետո պատերազմից, հենց Մակրոնը հայտարարեց, ասավ այս պատերազմը երկար ա տևելու, լավ ասի տևեց երկար, հիմա տեսնում եք, որ իրանք են որոշում երկարացնեն թե կարճացնեն, Զելենսկին եթե ասեն այսօր հանձնվում ես, վերջ, ինքը կհանձնվի, ուրեմն սրանք տիգնիկներ են այս չերևցած սատանի ճտերի ձեռքին, ամեն, հիմա տեսեք, այն հակառակորդը
Հպարտացած ամենու վրա, որ Աստված պիտի կոչվի կամ պաշտվի, կամ պաշտվի, ինչ մինչև իսկ Աստծոյ տաճարի մեջ պիտի նստի, տեսեք կարդացի, Մատթեոս 24-ի 15-ից հետո, չի լինի էսի, քանի մենք չգնանք, մինչև իսկ Աստծոյ տաճարի մեջ պիտի նստի, էսի ավերվածի պխտությունն է, եւ ինքսինք ցույցն է իբրև փոքրատառով Աստված, այո, ինքը Աստված չի կարա լինի, ասը ոտի դեկի հողը չարժի ինքը, չէ գիշեր, տեսեք Պողոսի ժամանակ էլ կար մոլորեցնողներ, չէ գիշեր, ասում այոն գրագետները խրքարոզեր եմ էդի, չէ գիշեր, թե երբ ձեր քովն էի, այս բաները կսեի ձեզի, հիմա դուք ինքն իրնիդ գիտեք, ինքներդ բոլորդ գիտեք, համոզված եք, ինչ բանը կարգել է, որպեսզի ինքը իր ատենին հայտնվի, հարց, բացի եկեղեցուց, Հիսուսի ապշտակությունից, եթե մի բան կո ասեք, խոսք եմ տալում ձեզի, մեզի լսողներ ասեք, բացի Հիսուսի հարս եկեղեցուց, ինչ բանը կարգելա իրեն, նորից եմ ասում ձեր բարդի ծառը, ձեր տունը երկարկանի, հարս եկեղեցին քանի երկրի վրայից չգնա, չի կարա ները իր ատենին հայտնվի, ամեն, կո ները գործում ա, հասուն, չապահաս, եվ հնարավոր ես Եվրոպայի թագավորներից ինչի, որևից է մեկնա, եվ էլի եմ ասում, իմ վարկածը գնում ա, Մակրոնի վրա, որտև ինքը շատ այդ բաներով իրոք առաջատարա, բայց հաստատել չենք ասում, կգա մի քանի ամսից կտեսնենք, ամեն, ուշադիր, եվ հիմա դուք ինքներնիդ գիտեք, բոլորդ գիտեք իտի հասարակ բանա, թե ինչ բան կարգել է, որպեսի ինքը մեջ տեղը եմ, ինք իր ատենին հայտնվի, Վասնզի անօրինության խորուրդը արդեն կգործ է, բայց ան որ հիմա կարգել է, պիտի արգել է, մինչև ինքը մեջ տեղը եմ, վերանա վերջ, եկեղեցուց բացի ես բան չունեմ ասելու, դե դուք ասեք զանգե կնձի, ասեք աղբեր չէ, այ այսիա, որ դու խառնել ես, ընձի գրքով համոզեք, ես բան ունեմ, ու ինչի մար եմ վստա, հիմա տեսեք ես ապշտակությունից հետո ինչ որ կալը չի կատարվե, Մատթեոս ավետարանը կարդացի, ինչը մեր տեսանելին ա կա, ապշտակությունից հետո եկեղեցու գնալուց հետո ինչ կա չի կատարվե, ամեն, արեգակ լուսին չի խավարե, ջրերը մեռելի այրուն չեն դարձե, բա հուրա որ էդի չի արդեն պտի սկսված լիներ, շատ էլ ասում են սկսվեր ա յոթնյակը, եսի որնա վեցերորդ փողն եմ փչում, այ ողոր մելի, սրանք չկատարված, ոնց հայտնության գիրքը կատարվավ, ասում է երկինք երկիր կասնի, բայց ես գրվածներից մի բանը չի կարա չկատարվի, հերթականությանը ուշադիր էլ եք ու մի վրազեք սուտ մարգարեություններ անելուց, ուշադիր պիտի արգել է ու մինչև ինքը մեջտեղեն վերանա, սա Հիսուս Քրիստոսի սուրբ անարատ Ֆիլադելֆիայի գունդն է, ամեն, որ ոչ մի մեղ չունի, այդ եկեղեցին ա գնալու, ովքեր ասում են ապշտակություն չի լինելու, մենք մնալու ենք երկիր, ճիշտ են ասում, իրանք այդ մեղքերով չեն հետա Սարդիկեն, Լավոդիկեն, իրանք իրանց համար Թոմարքարիանան, բայց ոչ թե Ֆիլադելֆիայի համար, որ ասելա Տերը տանելու եմ, որ ասա բան չունեմ քե ասելու, մենակ ունեցածդ ամուր բռնա, մեկը չտանա պսակդ, ամեն, վերջ, եթե երկրի վրա Ֆիլադելֆիայի գունդը, Ֆիլադելֆիայի եկեղեցին կարողացելա նվիրվի, որ ամթերի լինի, մենք այսօր կարանք, որտեղ Տերը նույնն է երեկ այսօր եւ ավիցյան, ոչ թե մենք, ապա Տերն ա արողը, ամեն, այնքան պտի նվիրվես Տիրոջը, որ մեղքի մասին մտածելու ժամանակ չունենաս, Վասնզի անօրինության խորհուրդն արդեն կգործ է, բայց ան որ հիմա կարգել է, պիտի արգել է, մինչև ինքը մեջտեղեն վերանա, վերջ, սա իմ հիմքն ա, այ վարսկանովիվներ, ձեր հիմքը իշտ ա, որ ասում եք չի լինելու ապշտակություն, ու ետքը պիտի հայտնվի այն անօրենը, տեսեք հիմի ես ասում եմ, երկիրը գնում ա միավորման, ես պատերազմը հորինին, որ փոքրիկ բաժամած երկրները մտնեն հսկա երկրների թևի տակ, ամեն, ամբողջ աշխարհը կանեն մոտավորապես 3, երևի 3, որտև սատանան տալիս է 3-ին, 3-ը տալիս է 333-ին, հավանականա կանեն 3000 հսկա կայսրություններ, եվ այդ հսկա կայսրության դրված տիգնիկները թագավորները մի գիշերվա մեջ կասեն ներնա մեր թագավոր, ամեն,
Էսի տալում ենք, որպիսի պատերազմը վերանա, ժողովուրդ չեք ուզի ձեր երեխեքը չմեռնեն, ամեն, ամեն, ժողովուրդ տալում ենք, որ ձրի հաց գա համաշխարհային պահեստերից, չէ, չկա, սովից պտի մեռնեք, չեք ուզում, ամեն, էսի տալում ենք, որ բիտքոինը կամ ամերիկոն դառնա մեր ազգային փողը, ամեկի հաշվին 1 միլիոն բիտքոին, ժողովուրդ, էս կաղաչեն, որ միանան, ուրեմն ինչի մար է սրանք սարքում, որ ոչ թե ընդիմանան COVID-ի օրերի պես, հապա խնդրեն, որ լինի մեկ պետություն, հասկացաք, իսկ դրա համար հող են նախապատրաստում, պատրաստում են պատերազմով, պատրաստում են սովերով, պատրաստում են նեղություններով, իրաց ձեռը նա էտի, հասկացաք, ես ինչ ասում եմ, կատարվելու է, կլսեք, հետի հոգին ասում, ես չեմ ասում, ես էլ օգուց եմ առնում տալում, ես անուղեղ եմ, իրականից տիրոջ ավանակը ոչինչ չի կարա խոսի, եթե տերը չխոսի, ու ետքը պիտի հայտնվի այն անօրենը, դա տեսեք, եթե կատարված է, ես ասեք, չէ, ախպեր, կատարվել է, դու խափում ես, այն անօրենը, որ Տեր Իսուսը իր բերանի շնչովը պիտի սպառե, երբ հայտնության 19-ի վերջում, բա հայտնության 6-ը չկատարված 19-ը կատարվի, այո անգրագետներ, իր գալուստի հայտնությամբ, եւ պիտի կորսստե դրան, մենակ Հիսուսը կարա բնաջնջի դրան, անօրենի գալը սատանայի ազդեցությունով է, բոլոր զորությունով ու նշաններով եւ սուտ հրաշտերով, լսել եք Պուտինը Աշխոնի, կամ Մակրոնը, կամ Բայդենը, լսել եք, եթե լսել եք ասեք, այո Աշխոնը, ես չեմ լսել, բայց գլսեն շուտով, կամ Ռոմի պապը, բայց գլսեն հափշտակությունից հետո, ամեն, սատանայի ազդեցությունով է բոլոր, հիմա փոքրի գներերն են անում, սուտի վարսկան հովիվները, որ գիտեք այդ ազատ եկեղեցիներում, կոստյում են ծեփում իրար կիտ մրթի, առեք ձեզի զորություն են բաժնում, ողբան վրա դիջի դու հայր աստված ես, այ կախարդ, դրանք անում են հիմա սուտ իրաշներ, բայց իմաստուն մարդ հրաշքին չի նայում, գործերին ա նայում, ամեն, սատանայի ազդեցությունով է բոլոր զորությունով ու նշաններով եւ սուտ հրաշներով եւ կորսվածներու վրա անիրավությամբ բոլոր խաբեությունով, կորսվածներ, ուրեմն սուրբերը երկրի այդ ժամանակ էլի սուրբեր են լինելու, բայց սուրբերը չեն հավատալու նրա նշաններին, ամեն, լեռները փախած ընտրյալները, քանի որ անոնք ճշմարտության սերը չընդունեցին, դե ուշադիր, որ փրկվին, չընդունեցին, որ հափշտակվեին, ամեն, անոր համար աստված պիտի գրկե անոնց զորավոր մոլորություն, որ ստությանն ավատան, որ ընդունին կհափշտակվին, չին մնի, չին ավատի, դե եթե իրականին չեն ավատացի, պտի ստին ավատան, ամեն, որտեվ իր ասում է, ստի ոգինա գործ է, ուրեմն, որպեսզի դատապարտվին ամեն անոնք, որ չհավատացին ճշմարտությանը, հապա անօրինեությանը հոժ արածան, ամեն, մեղքին, այո, մեղքով եկեղեցին չի ապշտակվելու, ո՞վ ա սրան դեմ, ճիշտ ա Մարգարյանում ինքը, ասում ա, մենք չենք գնալու, մենք պտի մնանք ժողովուրդ, մեր եկեղեցին պտի մնա, բայց սուտի Մարգարյանը, դու գլոբալ մի խոսեք ամբողջ Քրիստոսի անարատ եկեղեցու անունից, անարատ եկեղեցին պիտի գնա, քանի չգնա ները չի գա, քանի չգնա օրևը չի խավարի, քանի չգնա լուսինը չի խավարի, քանի չգնա ջրերը մեռելի օրյուն չի դառնա և 42 կիլոգրամանից կարկուտ չի գա, ոչ մի փեսա իրա հարազատ քաղցր սիրած, հարցին չասա, մնա վայելա կարկուտները գլխիդ, կնիկ ջան, լեզուդ երկար է, դիմիթո լեզուդ լղճվի, այո չար, հարսին կփափագեն մնա, բայց ասում եմ, եթե գոնե մի 10% սիրել է իր կնոջը, թեկուզ լեզվանի ա էլ է, էլի չի թողեք, ասա արի գցեմ բագաժնիկը, գոնե տոնեմ, գոնե հետևը նստի, հանգիս մեքենաս վարեմ, բա էլ ուր մնա ժողովուրդ, Հիսուսը զատի մեզ ինքնը սիրե, իր կյանքն ա մերը մար դրե, ոնց կարա մեզի թողի այդ տառապանքը տենանք, նվերա, հայս ինչ պրեմիա ենք ստանում, հատը որ իրանց եպիսկոպոսները պրեմիա են ստանում, ռախիդ են դարնում, գանգրենա են ընգնում, տոսոմիս տարապում նոր մերնում են, այո իրանց տերը հետա շնորում, բայց իմ տերը բարի ենա, չի ուզի իմ մատը փուշ մտնի, ու եթե մեզի չսիրեր, զանախորոք չեր ասեր, սնունդ կուտակեք, ամեն,
Հիմի վիրա ասում եմ շատերս մեն գիժ այսի։ Այն կանատ է սովերել է, լուրջ ալինելու է սովը, ու քանի գնա խստելու է վերջ, 22-ից էյան ավելի բետար ալինելու, իշեք, չեք ավատում, չեք վստահում, թո ես ստախոս լինեմ, կկատարվի գիշեք, որ ես տիրոջ հոգիով ասեցի չընդունեցի, կամեն, տերն այմ շուրթերից խոսում, կաղնեն կաղոտքի, այս պատերազմները, դրանից հետո սարքած սովեր ու վաղաժամ մահերը, ազդարարում են Հիսուսի ու ների գալուստը, բայց կարամ ասեմ ների գալուստ են ազդարարում, որ նա գա խաղաղություն, տա հացի կշտություն, ֆինանսի առատություն, փողերը հեսա կավակեն երևի մինչև 22-ի վերջ, իլ մեր ձեռը փող չի մնա, ինչի բար, որդեն գրեն, մենք միլիոն փող ունես, չիպն ընդունի, գնավ այելի դուբայները, հիմարոն մի ժողովուրդ այդ խայծը կուլ կտան և չիպը կդնեն վրները, ամեն, տեսան առողջությունով չի ստասում, ուրեմն պիտի փողին էլ կբնենք, հենց փողին կպան սաղ չոքան, գնացին վակցինացիայի, ինչև հետո ասում, ով կգնա վակցինացիան տունի, ճողեք տա փենքի թմրտներին, երբ կպան ռոճիկին կամ թոշակին, չէ, պիտի սովից մեռնենք, այն այդ անգտուց մեռնենք, տեսակ, Սատանան մեր թուլ տեղերը լավ գիտի, մեր չէ, գաղջ հավատացյալների և եթանոսների, Սուրբը թուլ տեղ պտի չունեն, ամեն, թուլ տեղը Սատանայի դուրնա, ամեն, բացում ես ասում ես հրես, հարի Սատանա, աղոթենք, սկանչելի ու պաշտելի Տեր, շնորհակալ ենք քեզանից այս օրդյալ պաշտամունքի համար, շնորհակալ ենք քեզանից երկնային տիրակալս, Հիմա օրդ է, որ այս քարոզը իրականից իմաստություն հանճար փոխանցի քո բոլոր երերացող քուր եղբայրերին, քո բոլոր դուստրերին ու զավակներին, որ նրանք արթնանան և մոլորեցրող ներերի քարոզներ չլսեն։ Նրանք թուլաստում են մարդկանց սրտեր այն լրտեսների նման, որ եկան այն 10 լրտեսները Հեսուից քաղեմից բացի, թուլացրեցին ժողովրդի հավատքի սրբության ուժը Տեր, բայց օրդյալ լինի Հեսուների և քաղեմների աստվածը, որ նրանց բերանով աստատեցիր, որ Եհովան ասել է Եհովան կանի, մենք էլ Հեսուի և քաղեմի հոգին ունենք, ու ասում ենք մեր փրկիչն ասել է ու մեզ կտանի, ասեցիր գնում եմ հորս մոտ, որ բնակարանները պատրաստեմ, եթե պատրաստած չլինի պատրաստեմ, որ գամ ու ձեզ իմ քովն առնեմ, քանզի ուր որ ես եմ, իմ հարսն էլ հոն պիտի ըլլա, անունդ փառավորվի, ես ատոր եմ ուսացած, ու ավատում եմ, որ դու քո Սուրբ Գույս արսին չես թողի դաժան այդ օրերը տեսնելու, իրես մանուկների մորթը տեսնելու, մանուկների միսը ուտելու Տեր, որ դաժան օրերը գալու, որ իրականից թող մեր թշնամին անգամ չտեսնի այդ օրերը, և ես չեմ ավատում, որ դու Տեր թողես քո Գույս արսին, փառք ես Տեր, այո դու հզոր ես, Եվ եկեղեցին քեզանով այնքան հզոր է, քանի եկեղեցին չգնա Սուրբ Անարատ եկեղեցին, Ֆիլադելֆիայի գունդը չգնա երկրի վրայից, այդ նզոված Սատանան չի կարող իր գործն անել, փառք հավիտենության հորը, որդու Հիսուսի անունովը, ամեն։